Ինչպես տեղեկացրել են հայտնի դիմահարդար Գոհար Ավետիսյանի նախկին ամուսինը Սերգեյը, բաժանումից հետո բավականին ակտիվացել է համացանցում։ Նա պարբերաբար հարց ու պատասխան է կազմակերպում Instagram-յան հետևորդների հետ, փորձելով պատասխանել վերջիններիս հարցերին։ Ինչպես հայտնել են, նա տեղեկացրել է, որ իր սիրտը զբաղված է, կամ մարդ, ով շատ մոտ է իմ սրտին, եթե Աստված ինձ երկրորդ հնարավորություն տա, ես մեծ աշխատանք կանեմ իմ սխալների ուղման հարցում, կստեղծեմ ընտանիք, այդ ամենը տեղի կունենա շատ շուտով, այսպես էր պատասխանել Սերգեյը։ Նույն հարցման շրջանակներում Սերգեյը խոսել է նաև այն մասին, որ վերջին շրջանում չի շփվում երեխայի հետ, ըստ նրա շփումը տեղի է ունենում միայն հեռախոսի միջոցով։ Սերգեյի խոսքով, չնայած դրան, երեխան պետք է մեծանա մայրիկի հետ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։